Եվ այսպես մենք շարունակում ենք ԺԵԼ հերոստայի տողի հանդիսատես, ձեզ ենք ուզում ներկայացնել հետևյալ համարը։ Բոլորս էլ հանդիպել ենք տաքսիստների, բոլորս էլ մեր կյանքի ընթացքում նստել ենք տաքսի, կան արտահայտություններ, որոնք արդեն դարձել են, չգիտեմ, կարկախոսներ, տաքսիստների կարկախոսներ, այո, բոլոր հատկանիշները տաքսիստների իրավիճակը, գնացինք։ Ինչ պետք ավճարեմ։ 600 դրամ։ 600։ Հազարանոց համոտոս։ Ա, տոյ։ Մերսի շատ շատ։ Վայ, հետ արի, արի մաները տամ։ Ա, մաները։ Արի ունեմ բավոնց, վերցրում արեմ։ Սա առաջին։ Այս ենց, հասկանալի, արդեն սա կամաս կմտնենք մեջը, հաջորդ իրավիճակը, կրկին տաքսիում, գնացինք։ Վերջը, ասակ Վլադիվոստոկը ՋԴ-ի մոտ ախր, դենդե մարդ պետի մեզ դիմավոր, էլի։ Մեկ էլ տենակ աղբեր ջան, 400 աղջիկ։ Կներես մի րոպե ցավտանեմ։ Ալո։ Հա, կարճան։ Արա դու մենակ պետք է տեսնես, ես ինչ խնդալու է այս տաքսիստը, արա։ Արա ես իմ ովը, լուրջ եմ ասում։ Արա դու գժոտ ես էլի, չգիտեմ, ինչ որ դու տարածա, դու իմբեցիլ հայացք ունի ինչ որ աչքերնա։ Ես ինձ ոչ ինչ չերա խոսում, չես էլ հասկանում։ Լավ, հեսա հաստեմ կզանգեմ, լավ։ Բարձր աղբերս։ Արա այդ աղջիկ եկան, բայց զրասի, զրասի, ասում զրասի։ Հաջորդ իրավիճակը։ Արա մեռնեմ կյանքից։ Դերեք մեդ լակոտ անստը, բարիս բունի մաստով լակոտ, արա։ Հասցրել եմ տեղ մինիմալա բռնե 600 դրամ, ասում եմ 600 դրամ, բա հոպար ջան, մի ոպե սпасս այդ համ բերեմ։ Արա գնաս թռավ այդ լակոտ, արա լակոտ էլ իսկականից, արա։ Ծած ես էի այդ։ Արա լուրջ դու ես եղի։ Արա գիտես քան եմ քրֆի, արա քե, արա բախես արուտես բալեր։ Հաջորդ իրավիճակը։ Աղբերս, հա ջան։ Մի հատ թույն գործ դնեմ, լսես ցավը տանեմ։ Հդի լավ, ինչ ասեմ։ Հաջորդը։ Ազատ ես ձյաջ ջան։ Ահա ցավը տան։ Մալացիա գնանք էլ։ Գնացինք, չորդի։ Սիրում ես հայս գործը ոնց է։ Շատ, շատ ախր։ Չելյաբինսկ, Տալյացի, Կիև, Մինսկ։ Չէ, չէ, այդ ցավտանը չեմ առնակեմ։ Այնտեղ ավելի լավ չի կան։ Չէ, չէ, չէ։ Հայաստանը սիրում ես։ Բա ոնց ախմեր։ Լավ։ Վերջ։ Հաջորդը։ Ձյաջ ջան, մի բան լսենք, էլի։ Լավ, լսես, հա, երաշցուն աղբեր ջան, հələ մի հատ ռուլը բռնի աղբեր ջան։ Ռուլը բռնի։ Ռուլը բռնի լավ։ Սենտրե կաստելատ լամորե։ Հաջորդ իրավիճակը։ Մատ լավ գործ դնեմ, լսես աղբեր ջան։ Մատ թույն գործ ունեմ աղբեր։ Դի, դի լսեմ։ Ախ, կարող եք դες սաղ կյանքներս տաքսին շնցավը տամ։ Ռուսաստանը մենք գործի տեր ենք լը մեռնում կյանքիդ։ Կազինոներով, բաներով ախպեր։ Հաջորդ իրավիճակը։ Ախպերս մոտը թերախոս կա։ Կա, բայց ռոպե չունեմ։ Ոչինչ, այդ ցավը տանեմ, դուր մեռնեմ կյանքիդ։ Բայց ռոպե չ։ Ալո։ Արա յանի հետ ի՞նչ էր քո արածը, որ ախպեր։ Արա լուրջ մարդկանց այդ պայմանավորվել են ախպեր, գործնական հանդիպում դու վաճի ուշանում ես ու չես է գալի, արա գոնե մի հատ զանգի ասա մեռած ես թե սաղ ես, արա։ Մեջը լիքը փող կա, արա, ոչ մի հաջող քո չունեմ գործ անելու։ Ախպեր, բայց ռոպե չկար մեջը։ Հավատացիր։ Հա։ Բայց դե սաղ կյանքներս տաքսի շոֆերին կլախը։ Մոսկվա թատրականն եմ ավարտել, ախպեր ես։ Հաջորդը։ Մալացիա։ Գնացինք։ Կարաս ասես ովա։ Իա։ Ովա։ Հայկո դու ես։ Չէ։ Գրնա դու ես։ Չէ։ Կամացալա դեմքտա երա։ Հələ չբացես, չբացես սա կասը։ Վիգեն դու ես։ Չէ։ Սետո դու ես։ Հա։ Այ մայրիկ ջան, քո անցումը չի ախտը։ Հələ չբացես, չբացես կասը, մախ ջան։ Հենդո դու ես։ Չէ։ Ստիցաշ թե ձախ ախտը։ Ձախ մտել է ցավը։ Ձախով։ Հա։
Հայք աս դու ես? Հա։ Յարա, արսել ասեմ ես ու մատեր, նայ աղվել։ Եվ վերջինը։ Բարև ձեզ, ազատ եք։ Բայ արկը, խնդրեմ նստեք։ 15 վարտալ գնանք էլ է։ Նա, Կարող եք ինձ սրքի անգլիս, դեքսի ինքը շատ զիսը։